Los Angeles ma provum shats yevi gelkpakner. Ուրախն տեղեկացնել բոլորին, որ կա հնարավորություն հանդիպան, որը տեղի կունենա հուլիսի 28-ին Մեքսիկոյի Կանկուն քաղաքում։ Մելոդի 1-ը հրանցում։ Ասենք, որ մի ամբողջ երեկո երկելու եմ ձեզ համար, Հայաստանից կլինեն նաև շատ ծիրված արտիստներ, կլինի հումորային ծրագիր, կլինի ֆիլմի դիտում, մի խոսքով հնարավորություն ունենք ունենալու անմոռանալի ամառ։ Ձեր բարևներ բոլորի Հայաստանից, սիրում եմ ձեզ, սպասում հանդիպանը։